Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում լրատվական կենտրոնը շարունակում է աշխատանքը։ Մոտ 1 ժամ առաջ Կրեմլում մեկնարկեց Պուտին, Փաշինյան, Ալիև եռակողմ հանդիպումը։ Ռուսական լրատվամիջոցները միայն Ռուսաստանի նախագահի հայտարարությունները ուղիղ եթերում հեռարձակեցին։ Եռակողմ համաձայնությունները ըստ Պուտինի հետևողականորեն իրագործվում են, հենց դա էլ ստեղծում է, ինչպես ձևակերպել է, հնացած հակամարտության երկարաժամկետ և արդարացի կարգավորման համար անհրաժեշտ հիմքերը։ Ինչպես հայերի, այնպես էլ ադրբեջանցիների համար։ Փաշինյանն ու Ալիևը պատերազմի ավարտից 2 ամիս անց առաջին անգամ հանդիպեցին Պուտինի ներկայությամբ։ Ռուսաստանի նախագահը իր բացման խոսքում նաև նշել է այսօրվա գլխավոր աներիքները, որոնց մեջ նաև թվարկել է սահմանազատման դեմարկացիայի հարցը։ Имею в виду вопросы, связанные с деятельностью российского миротворческого контингента, уточнением демаркационных линий, решением гуманитарных проблем, охраной объектов культурного наследия. Նկատի ունեմ հարցեր կապված ռուս խաղաղապահների հետ, սահմանազատման գծերի ճշգրտման, հումանիտար և մշակութային հուշարձանների պահպանման հետ կապված հարցերը։ Հատուկ ուշադրության են արժանի տնտեսական, առևտրային և տրանսպորտային կապերի ապաշրջափակման հետ կապված հարցերը։ Նախատեսված է, որ այս հարցերով կզբաղվի եռակողմ աշխատանքային խումբը, որը կգլխավորեն Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերը։ Что наши сегодняшние переговоры пройдут в деловой обстановке и послужат обеспечению прочного мира, безопасности и поступательного социально-экономического развития в регионе, в чем все мы, безусловно, заинтересованы. Հանրապետության նախագահը կրկին խոսել է արտահերտ ընտրությունների անհրաժեշտությունից։ Նոյեմբերից հետո նա մի քանի անգամ է կառավարության հրաժարականի օգտին արտահայտվել, այսօր ծավալուն հոդվածով։ Հասարակության պառակտումը գրել է, կարող է աղետալի լինել, տեղատոմսնել արտահերտն է։ Իշխանականների տեսակետը Արմեն Սարգսյանի առաջարկների վերաբերյալ դեռևս հնարավոր չի եղել ստանալ, արձագանքել են խորհրդարանի ընդդիմադիրները, համաձայն են։ Դեպի 4-րդ Հանրապետություն վերնագրով ծավալուն հոդվածում նախագահ Արմեն Սարգսյանը դարձյալ խոսել է արտահերտ ընտրությունների անհրաժեշտության մասին, շեշտելով, որ Հայաստանը այսօր տանուլ է տվել ռազմիդաշտում և արտաքին ճակատում, որի համար ներկա կառավարությունը պետք է պատասխանատվություն կրի։ Ինչ վերաբերում է արտահերտ ընտրություններին, Արմեն Սարգսյանը կարծում է, որ դա պետք է իրականացնել ընտրական օրենսգրքի և սահմանադրության անհրաժեշտ փոփոխություններից հետո։ Մինչ այդ մեջբերում է իշխանության օրինական հավասարակշռված և անաչառ ճյուղերից մեկի նախագահին Ինստիտուտի օգնությամբ պետք է ձևավորվի ազգային համաձայնության կառավարություն։ Նախագահ այդ կառավարության գլխավոր առաքելությունները տեսնում է 3 նպատակների իրականացման մեջ։ Առաջինը պատերազմի անմիջական հետևանքների վերացումը, բոլոր գերիների, պատանդների և տեղահանված անձանց վերադարձ, վիրավորների պատշաճ բուժում և խնամք, ավերված տների և բնակարանների նորոգում և նորմալ կենսապայմանների ապահովում, այդ թվում տնազուրկների համար։ Երկրորդը, պետությունը քաղաքական և տնտեսական ճգնաժամից դուրս բերելու ճանապարհային քարտեզի նախապատրաստում և կիրառում։ Երրորդը, խելամիտ ժամկետներում գալիք ընտրությունների համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու նպատակով նորմատիվ իրավական բազայի բարեփոխում, այսինքն ընտրական օրենսգրքի կուսակցությունների մասին օրենքի և անշուշտ սահմանադրության բարեփոխումներ։ Ելնելով դրանցից, կառավարությունը պետք է կազմված լինի պրոֆեսիոնալներից և փորձագետներից, որոնք մասնագիտացել են կոնկրետ ոլորտներում։ Կրկնում եմ, պետք չէ որոնել ազգի փրկիչներ կամ բացառի կանհատներ։ Երկիրը պետք է կառավարեն ինստիտուտները։ Իշխանության ճյուղերի միջև պետք է գործի հակակշիռների և զսպումների համակարգը։ Բոլոր քաղաքացիները առանց բացառության պետք է անառարկելիորեն հարգեն օրենքը և հետևեն դրան։ Հակառակ դեպքում մենք հայտնվելու ենք պերմանենտ ճգնաժամների մեջ։ Երևանումից շուրջ 2 ամիս անց Ադրբեջանն ընդունեց պատերազմի ավարտից հետո Բերձոր իրերը հավաքելու գնացած և ճանապարհին անհետացած սիրիահայ Մարալ Նաջարյանը Բաքվում է։ Նրան ուղեկցած տղամարդուն ադրբեջանցիները որպես վարձկան ահաբեկիչ էին ներկայացնում, այժմ էլ Մարալին որպես պատերազմական գործողությունների մասնակից։ Չնայած լուրը հաստատվել է, որ նա ողջ է, բայց դրանից ավելի հարազատներին հայտնի չէ։
Լիբանանահայ Մարալ Նաջարյանը ողջ է եւ գտնվում է Ադրբեջանում։ Մարալի քույրը Անի Նաջարյանը տարեվերջին է տեղեկացել։ Ադրբեջանը վերջապես պատասխանել է մարդու իրավունքների եվրոպական դատարանի դիմումին։ Ինքը Բաքուում է, ողջ է եւ իրեն սնունդ դալու են, այսինքն սնունդ գուդանգոր։ Ասացի, վայ, շատ լավ բան գուդանգոր, որ ինքը ողջ մնա։ Ազատությունը դեկտեմբերի 1-ին էր անդրադարձել երկու լիբանանահայերի՝ Մարալ Նաջարյանի ու Վիգեն Էլջեքյանի գերեվարման հանգամանքներին։ Նրանք իրերի հետևից բերձոր էին մեկնել Եռակողմ հայտարարության ստորագրման հենց հաջորդ օրը՝ նոյեմբերի 10-ին ու գերեվարվել։ Օրեր անց Վիգեն Էլջեքյանին, որ տաքսիստ էր ու Շուշիում էր հաստատվել, Ադրբեջանը ներկայացրեց որպես վարձկան ահաբեկիչ, իսկ Մարալ Նաջարյանի վերաբերյալ որևէ տեղեկություն չկար։ Ազատության այդ տեսանյութի կադրերն օգտագործելով այժմ էլ Ադրբեջանը Մարալին է ներկայացնում որպես պատերազմի մասնակից։ Բաքուի հերաստատությունը ցույց տալու է, որ Վիգենը եւ Մարալը իբր պատերազմի գնացած երկու անձ են, Լիբանանեն եկած գրվելու, Արցախը ազատագրելու։ Իրենք ասում են, որ մենք գարձում ենք, որ իրենք քերի են, բայց իրենք չեն ճշտում, որ իրենք քերի են։ Անին պատմում է, քույրը Բեյրութի պայթունից հետո Հայաստան խաղաղ կյանքի հետևից էր եկել եւ պատերազմից օրեր առաջ երկուսով հաստատվել էին Բերձորում։ Արցախի կառավարությունը նրանց համար տուներ նախապատրաստել այդտեղ։ Սաղ ժողովուրդը գնացել է վեշերը հավաքելու թուքերի վերցուցերեք եւ ասում եք, ահա փեգիչ են։ Այժմ թեպետ Բաքուն հաստատում է, որ Մարալ Նաջարյանն իրենց մոտ է, բժշկական փաստաթղթեր դեռևս չի ներկայացրել Ստրասբուրգի դատարանին, հայտնի չէ, թե կինն ինչ վիճակում է։ Քույրն ասում է, երկու ամիս գերության մեջ գտնվող Մարալին կարմիր խաչն էլ տեսակցելու հնարավորություն չի ստացել։ Գցավիմ գոր, որ մինչև այսօր կարմիր խաչը չի գրցավ մտնել դեսնել Մարալը։ Մենք այնտեղ թեր 3 հատ գին քերի ունինք։ Ինչու գիները բահում են այնտեղ։ Ուրեն մեր կառավարությունները, մեր վարչապետը լա բոլոր անձնագազմերը, որ աս կորձով սպաղվում են։ Զոհված զինվորների հարազատները այսօր գնացել էին իրավապահներից պահանջելու արագացնել իրենց զավակների մահվան հանգամանքները ուսումնասիրող գործերի քննությունը։ Պատերազմի ավարտից անցել է երկու ամիս, հրամանատարական կազմից անգամ կասկածյալների անուններ չեն լսել։ Քայլեր չեղան, շարունակական ակցիաներ կկազմակերպեն, հայտարարել են։ Նրանցից շատերին են սեփական հետաքննությունն անցկացրել, կոնկրետ զինվորականների անուններ են տվել քննիչներին, որոնց գործողությունները պնդում են պետք է ուսումնասիրել։ Պատերազմի ընթացքում զոհված զինվորների հարազատներն այսօր զինվորական քնչական գլխավոր վարչությունում էին։ Պահանջում էին պարզաբանումներ տալ, ինչ հանգամանքներում են զոհվել իրենց որդիները, ինչու մինչ օրս հրամանատարական կազմից որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Հիմա մենք նոյեմբերի 2-ից տվել ենք հայտարարություն հանցագործությունների մասին, որը որ վերաբերվում էր ղեկավար մասին, այսինքն բարձրաստիճան պաշտոնյաներ կան, գեներալներ կան, Վաշտի հրամանատարներ կան, գումարտակի հրամանատարներ կան, որոնք որ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Քանի որ միջև այսօր մեր հայցի պատասխանը դեռ բավարարված չէր, մարդիկ կան պետք է քննվեն միջև այսօր հարցակնությունները, ասում են ստեղ տեղում, որ Ղարաբաղում են անցկացրել, իրանց չեն բերել Հայաստան, այնտեղ էլ քնչական մարմիններ կան, այնտեղ են աշխատել իրանց հետ, բայց հանգամանքները դեռ բավարար չեն, որ մեր հարցի լուծումը հստակ մնացել է օդում կախված։ Գարիկ Մխիթարյանի որդին, Շարքային Մխիթարը զոհվել է հոկտեմբերի 6-ին։ Հոր խոսքով, եթե նկատեն, որ գործընթացը դանդաղում է, սայլը տեղից չի շարժվում, ապա պատրաստվում են ակցիաներ կազմակերպել։ Մեր պահանջն է նաև, որ մենք ոչ թե որպես ծնող պետքա մենք գնանք տվյալներ հավաքենք, բերենք տան քնչական կոմիտեին, այլ քնչական կոմիտեն մենք զինվոր ենք տվել, չէ՞, զորամասին։ Զորամասից պետք է իրանք հարցում կատարեն, չէ՞, տվյալ զորամասի զինվորների քանակությունը, ինչքանը կան, ինչքան են, որ վիրավորվել են, ինչքանը գերության մեջ ունենք։ Այսօր ոչ մի տեղ, ոչ մի փաստ կոնկրետ չի նշվում։ Հրամաններով տարել են երեխաներին սխալ ուղություններով, սխալ հրամանների արդյունքում ունեցել են մեծ զոհերի քանակ։ Բոլոր զինծառայողները մեծամասնությամբ, ես նոր մի անգամ եմ ասել, համարյա 40-50%-ը զինվորների
զոհված են կամ վիրավոր։ Այստեղ էին նաև անհետ կորած զինվորների հարազատները, նրանցից մեկն իր որդուց արդեն 3 ամիս լուրջ չունի։ Վերջին տեղեկությունը եղել է այն, որ որդին վիրավոր է, սակայն թե որտեղ է, ինչ վիճակում է, պատկան մարմինները լռում են։ Այստեղ մենք եկել ենք, որ իմանանք, ինչի համար մինչև հիմա 3 ամիս անցել է, մենք ոչ մի տեղեկություն չունենք ու ոչ մի պատկան մարմիններ չեն ուզում զբաղվել մեր երեխեքի գործով, որ այդ երեխեքը մեր ազգի արժեքն են ներկայացնում ու մեր երեխեքը այսօրվա օրով, որ 3 ամիսա չկան, մեր ազգի, մեր հայրենիքի համար են իրան գնացել ու մեր պետաշխատողները ոչ մեկը համապատասխան դիրքին պատկանելիք մարմինները չեն ուզում իմանալ, մեր երեխաները բավականին մեծ թվով երեխաներ են, ինչ են դարել, ուր են չկան։ Որվա մի շարք նորությունների էլ ծանոթացնենք մեկ տեսաշարով։ Վրաստանի իշխող կուսակցության հիմնադիր և առաջնորդ Բիդինա Իվանիշվիլին հայտարարում է քաղաքականությունից ընդմիշտ հեռանալու մասին։ Ես որոշում եմ կայացրել ընդմիշտ լքելու կուսակցությունը և ամբողջովին հեռանալու դրա կառավարումից։ Ես լքում եմ ինչպես կուսակցության նախագահի պաշտոնն, այնպես էլ կուսակցությունը և վերադառնում եմ սովորական կյանքին, ինչպես եղել է մինչև 2011 թվականը, ասվում է Իվանիշվիլիի նամակում, որը հրապարակվել է վրացական երազանքի պաշտոնական կայքեջում։ Միլիարդատեր Իվանի Իվանիշվիլին քաղաքականություն մուտ գործելու մասին հայտարարել է 2011-ի աշնանը, մեկ տարի անց նրա ստեղծած վրացական երազանքը հաղթել է երկրում կայացած խորհրդարանական ընտրություններում և Վրաստանում ըստեղության տեղի է ունեցել անցնցում իշխանափոխություն։ Մեկ տարի գլխավորելով վրացական կառավարությունը, Իվանիշվիլին որոշեց հրաժարական տալ և հեռանալ քաղաքականությունից, հայտարարելով, թե իր հիմնական խնդիրը կատարել է։ Անցած 7 տարիների ընթացքում, սակայն, Վրաստանի ընդդիմությունը պնդում էր, թե իրականում հենց Իվանիշվիլին է երկրի ստվերային ղեկավարը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի կողմնակիցների Կապիտոլիումի վրա հարձակման գործի շրջանակում առնվազն 25 քրեական գործ է հարուցվել ներքին հաբեկչության հոդվածով, այս մասին Թվիթերում հայտնել է կոնգրեսական Ջեյսոն Քրոուն, վկայակոչելով Միացյալ Նահանգների բանակի նախարար Ռայան Մքարթիի հետ հեռախոսազրույցը։ Մքարթին Քրոուի խոսքերով հաստատել է, որ դեպքի վայրում հայտնաբերվել է երկփող հրաձգային զենք, մոլոտովի կոկտեյլներ, ինքնաշեն պայթուցիկ սարքեր, ձեռնաշղթաներ։ Երկրի ամենախիստ հսկողության տակ գտնվող պետական հաստատություններից մեկը Կապիտոլիումի բլրում գտնվող կոնգրեսի շենքը հարձակման է ենթարկվել հունվարի 6-ին, երբ պաշտոնից հեռացող նախագահ Թրամփի ավելի քան 30,000 կողմնակիցներ հավաքվեցին Վաշինգտոնի կենտրոնում, պնդելով, որ նախագահական ընտրությունները կեղծվել են և ընտրյալ նախագահ Ջո Բայդենը չի կարող ստանձնել երկրի ղեկավարի պարտականությունները։ Անկարգությունների հետևանքով զոհվել է 5 մարդ, այդ թվում 1 ոստիկան։ Ընդդիմախոսները Թրամփին են մեղադրում բռնության և անկարգություններ հրահրելու մեջ, պնդելով, որ հենց նրա գործողություններն են սադրել ամբոխին հարձակվելու Կապիտոլիումի վրա։ Ներկայացուցիչների պալատի դեմոկրատական մեծամասնությունն այսօր պատրաստվում է քվեարկության դնել մի բանաձև, որը փոխնախագահային կոչ է անում սահմանադրության 25-րդ լրամշակումից օգտվելով անաշխատունակ ճանաչել նախագահին։ Աշխարհում կորոնավիրուսի վարակակիրների թիվը հատեց 90 միլիոնը, զոհերի թիվը մոտենում է 2 միլիոնին։ Առաջին հորիզոնականում շարունակում է մնալ Միացյալ Նահանգները, որտեղ վարակվածների թիվը 22 միլիոն է, երկրորդ տեղում Բրազիլիան է, մինչորս այդ երկրում վարակվել է 8 միլիոն մարդ, երրորդը Ռուսաստանն է, այստեղ վարակվել է ավելի քան 3 միլիոն մարդ։ Կորոնավիրուսի առաջին դեպքը Չինաստանի Վուհան քաղաքում հայտնաբերվելուց 1 տարի անց դեռևս հայտնի չեն վարակի ծագման հանգամանքները, ըստ պաշտոնական Պեկինի վարակը հայտնաբերվել է Վուհանի մսի շուկաններից մեկում, որտեղ էլ փոխանցվել է մարդուն և տարածվել։ Բազմաթիվ մասնագետներ, ինչպես նաև մի շարք երկրների հատուկ ծառայություններ միջդեռ կասկածներ ունեն, որ COVID-19-ը սկիզբ է առել ոչ թե այդ շուկայում, այլ շուկայից քիչ հեռու գործող բիոլաբորատորիայում և տարածվել մարդկային սխալի պատճառով։ COVID-19-ի ծագումը ուսումնասիրելու նպատակով անցած շաբաթ Չինաստան պետք է ժամաներ առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետների խումբը, սակայն Չինաստանի իշխանությունը թույլ չեն տվել փորձագետներին մտնել երկիր։ Սրանք էին ժամի նորությունները, երեկոյան 6-ին կհանդիպենք։